Մայիսի 28-ը Հանրապետության տոնը մեր երկրի պետական տոնացույցի այն կարևորագույն օրերից է, որը խորհրդանշում է հայոց պետականության վերականգնումը։ Գրեթե 400 տարվա ընդմիջումից հետո 1918 թվականի մայիսի 28-ին Սարդարապատի, Բաշապարանի, Ղարաքիլիսայի ճակատամարտերից հետո տեղի ունեցավ Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրումը։ Մեզ համար հատկանշական այս տոնի արդիվ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ուղերձով դիմել է քաղաքացիներին նշելով. Այս օրը խորհրդանշում է նաև ժողովրդական իշխանության հաստատումը Հայաստանում, որովհետև 1918 թվականի մայիսի 28-ին ունեցանք մի պետական կարգ, որտեղ օրենսդիր և գործադիր իշխանությունը ձևավորվում է ժողովրդի ընտրությամբ, որտեղ ժողովուրդն է իշխանության աղբյուրը և կրողը, պետության հիմնադիրը և ինքնիշխանը։ Սա է հանրապետության գաղափարաբանությունը, որը 1918 թվականին մեր իրականության մեջ հաստատվեց առաջին անգամ։ Ժողովրդի, որպես իշխանության բարձրագույն կրողի հաստատումը շրջադարձային կետ է մեր պատմության համար, և խորքային այս հայեցակարգը սեփական ձեռքերով սեփական ազատությունը, անվտանգությունը, բարեկեցությունը կառուցելու հնարավորության մասին է։ Հանրապետությունն այն մասին է, որ ժողովուրդը պետական ճակատագիրը տնօրինելու, ինքն իրեն ապրելու կանոնները սահմանելու և դա անելու ինքնիշխանությունը սերնդեսերուն փոխանցելու հայտ է ներկայացնում։ Ըստ Փաշինյանի, սա չափազանց հավակնոտ ու պատասխանատու առաքելություն է, որը հնարավոր չէ իրականացնել, եթե պետության հիմնադրմամբ նրա հարատևությունն ապահովելուն ուղված մտածողության նոր բանաձևեր չեն ձևավորվում։ Առաջին հանրապետությունը չունեցավ այսպիսի հայեցակարգային խնդիրներ լուծելու ոչ ժամանակ, ոչ հնարավորություն։ Այսօր մենք ունենք այդ ժամանակը և հնարավորությունը։ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի Հանրապետությունը կանգուն մնաց հենց մտածողության նոր ձևերի ուրվագծման շնորհիվ, որոնք մեզ հնարավորություն տվեցին նորովի ընկալել իրականությունը և իրականության վրա ազդելու մեր հնարավորությունները։ Մտածողության այդ նոր ձևերն ու դիտանկյուններն ակնհայտ են դարձնում, որ անընդհատ փոփոխվող աշխարհում անընդհատ փոփոխվելու և զարգանալու մարտահրավերներին և նպատակներին հարմարեցված որոշումներ կայացնելու կարողությունն է պետության հարատևության ապահովման բանաձևը, կենսունակ լինելու գրավականը, ասում է վարչապետն ու հավելում. Մեր կառավարությունը հենց այս մեթոդով է առաջնորդում Հայաստանի Հանրապետությունը։ Այն ըմբռնման, որ կենսունակ լինե, նշանակում է ի վիճակի լինել պահպանել և զարգացնել պետականությունը, ինքնությունը, արժեքները, ի վիճակի լինել կառուցել ազատություն, անվտանգություն, բարեկեցություն։ Իրական Հայաստանի ռազմավարությունը հենց սրա մասին է, բայց նաև նրա մասին է, որ ազատությունը բավարար չէ, հարկավոր է արդարություն, անվտանգությունը բավարար չէ, հարկավոր է խաղաղություն, բարեկեցությունը բավարար չէ, հարկավոր է երջանկություն, կենսունակությունը բավարար չէ, հարկավոր է կենսախնդրություն։ Զգուշավոր, դժվար, բայց ընթանում ենք հենց այս ճանապարհով։ Շատերի կարծիքով դանդաղ ենք ընթանում, իրականում և ողջամտորեն արագը դանդաղն է, բայց առանց ընթատումների։ Մենք ընթանում ենք առանց ընթատումների և հորիզոնում տեսնում ենք բաղձալի նպատակը։ Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրման օրվան նվիրված իր ուղերձում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն էլ ասել է. Հայ ժողովուրդն իր առջև ծառացած ծանրագույն ժամանակաշրջաններից մեկն ապրելով կարողացավ ոչ միայն պահպանել իր ինքնությունը, լեզուն և մշակույթը, այլև կերտեց անկախ հանրապետություն, որը մերօրյա ազատ և ինքնիշխան Հայաստանի հիմնասյունն է։ Չնայած նրան, որ Հայաստանի առաջին հանրապետության կյանքը միայն 2 տարի տևեց, այն շրջադարձային էր մեր ազգային մտածողության համար։ Անկախ և ինքնիշխան պետություն ունենալու անկոտրում գիտակցությունն առ այսօր կարևորագույն շարժիչ ուժն է հաղթահարելու Հայաստանի առջև ծառացած մարտահրավերները, կերտելու և պահպանելու հզոր ինքնիշխան և ժողովրդավար պետություն, որի հիմքում քաղաքացու ընտրական իրավունքն ու իրավահավասարությունն են։ Այո, այսօր, 2024 թվականին, մենք կրկին պետականություն ենք կերտում։ Հայաստանի Հանրապետությունը կա և լինելու է անկախ, ունենալու է միջազգայինորեն ճանաչված սահմաններ, որոնք երաշխիքն են լինելու Հայաստանի 3-րդ Հանրապետության ինքնիշխան, ժողովրդավար և խաղաղ ապագայի։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։